Եվ այսպես հարգելի բարեկամներ, հայազգի լավ բարեկամ, լյուբով ուսպես կայան, հզորագույն և սենսացիոն հայտարությամբ է հանդես եկել և հատուկ կոչով դիմել Լավրովին։ Ուսպես կայան, թե պետ առաջին անգամը չէ, որ անհանգստացած է Հայաստանի և Արցախի հետ կապված, սակայն այս անգամ նա գերազանցեց ինքնիրեն և նման կարգի կոպտությամբ ու իրավացի կերպով դեռևս երբեք չէր անդրադարձել Լավրովին, առաջ ընգնելով նշենք, որ Լավրովը արձագանքել է Լյուբով Ուսպենսկայի հայտարարությանը։ Հարգելի բարեկամներ, մինչ գլխավոր և բուն նյութին անցնելը, նախ շատ կարճ և համառոտ նշենք, որ ինչպես արդեն շատերը տեղ եկեք, այսօր ժամը 15:00-ի սահմաններում շփման գծի հյուսիս-արևմտյան հատվածում ադրբեջանական ստորաբաժանումները կիրառել են հարվածային անօթաչու թռչող սարքեր, ինչի հետևանքով մահացու վիրավորում է ստացել պաշտպանության բանակի մեկ զինծառայող։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի էր դարձել ևս 8 զինծառայողի տարբեր աստիճանի վիրավորումների մասին։ Ավելի վաղ պարզ էր դարձել, որ Արցախի պաշտպանության բանակի հաղորդագրությամբ այսօր օգոստոսի 3-ին ժամը 09:00-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները կոպիտ կերպով խախտել են հրադադարի ռեժիմը պաշտպանության բանակի դիրքերի ուղղությամբ, կիրառելով նռնականետեր և անօթաչու թռչող սարքեր, ինչի հետևանքով և վիրավորում էր ստացել 7 զինծառայող, որից 6-ի կյանքին վտանգ չի սպառնում, մյուս վիրավորի վիճակը գնահատվում էր ծանր։ Արցախի Հանրապետությունում խաղապահ առաքելություն իրականացնող Ռուսաստանի Դաշնության զորախմբի հետ միջոցներ են ձեռնարկվում իրադրությունը կայունացնելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ պաշտպանության բանակը հայտնել էր ևս 7 վիրավոր զինծառայողի մասին, իսկ 3 հայտնի էր դարձել, որ Ադրբեջանը հերթական անգամ կրկի խախտելով բոլոր կանոնները սադրանքի էր դիմել։ Ինչի հետևանքով ադրբեջանական կողմը ունեցել էր մի քանի զոհեր, ինչպես նաև տասնյակ վիրավորներ, իսկ ռուս խաղապահները, որոնք առաքելություն են իրականացնում Արցախում, կարծես թե չեն նկատում այս ամենը և սպասում են, որպեսզի Հայաստանի և հայկական կողմը նրանց տեղեկացնի այդ ամենի մասին հանգամանալիս կերպով և նոր, ինչպես ասում են, շարժվեն տեղներից։ Եվ այսպես հարգելի բարեկամներ, իրավիճակը շփման գծում դեռևս շարունակում է մնալ լարված։ Եվ հարգելի բարեկամներ, հայազգի մեծ բարեկամ Լյուբով Ուսպենսկայան աղմկահարույց հայտարարությամբ է հանդես եկել և շատ կոպիտ, բայց միևնույն ժամանակ ճիշտ ու իրավացիորեն դիմել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին։ Ներկայացնում ենք այն ձեր ուշադրությանը։ Հարգելի պարոն Լավրով, դուք գիտեք, որ ես քաղաքականությամբ գրեթե երբեք չեմ զբաղվել և դա իմ մասնագիտությունը ու հոբին չէ, սակայն այն ինչ տեղի ունենում այսօր ինձ հարազատ Հայաստանում, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության պաշտոնական դաշնակից երկրում, ինձ անտարբեր պարզապես չեն կարող թողնել։ Ինչու եմ ես կոչով դիմում հենց ձեզ, այլ ոչ նախագահ Պուտինին կամ մեկ այլ բարձրաստիճան պաշտոնյայի։ Պատճառը կարծում եմ պարզիցել պարզ է, դուք ազգությամբ հայ եք, սակայն արդեն 8-րդ անգամ մենք ականատես ենք լինում այդ ամենի զրո արժեք ներկայացնելուն։ Ռուսական խաղապահ զորքերը իրենց առաքելությունն են կատարում Արցախում, սակայն այդ առաքելությունը, ինչպես տեսնում ենք, ծառայում է ոչ թե Հայաստանին կամ Արցախին, այլ Ադրբեջանին։ Տարօրինակ կերպով ձեր ներկայությամբ և ձեր պատասխանատվության գոտում ադրբեջանցիները ինչ ուզում անում են և երբ ուզում սադրանքների են դիմում։ Լինում են վիրավորներ, զոհեր և նոր միայն դուք տեղից շարժվում ենք, ինչպես դա կարող ենք հասկանալ։ Լավ, մի կողմ թողնենք, որ Ռուսաստանը հատկապես վերջին շրջանում ցույց տվեց, որ ինքը բարեկամների և դաշնակիցների հարցում այդքան էլ ճիշտ չի պահում իրեն, բայց այդուհանդերձ միթե կարելի է մոռանալ այն հանգամանքը, որ դուք ազգությամբ հայ եք։ Ինչպես ասում են հայերը, գետինը չեք մտնում, ինչպես կարելի է անտեսել այդ ամենը, ինչպես կարելի է աչք փակել։ Ես չեմ ասում, որպեսի դու կողմնապահություն անեք կամ էլ ծառայեք հանուն Հայաստանի, ոչ, դուք պետք է ծառայեք Ռուսաստանի Դաշնության շահերին, և ես թեպետ չեմ հասկանում քաղաքականությունից, սակայն մեկ բանում վստահ եմ ու դա կհաստատեն յուրաքանչյուրը։ Առանց Հայաստանի Դաշնության պես դաշնակցի
Ռուսաստանը պարզապես ապագա չունի եւ չի կարող ունենալ։ Հայաստանը եզակի երկիրներ եւ հայ ժողովրդային եզակի ազգներ, որ նույնիսկ ազգային դավաճանությունից հետո շարունակեց հավատալ ձեզ եւ մնալ ձեր կողքին։ Միջդեռ ամբողջ աշխարհը այսօր երես է թեքել ձեզանից։ Ես եւս մեկ անգամ խնդրում եւ հորդորում եմ, որպեսզի դուք վերանայեք ձեր գործողությունները եւ ճիշտ պահեք ձեզ, ինչպես նաեւ որ ամենակարևորն է երբեք ու ոչ մի պարագայում չմոռանաք ձեր ազգային պատկանելիությունը, հակառակ դեպքում դուք հայտնվելու եք պատմության աղբանոցում, ասել է Լյուբով Ուսպենսկայան։ Բարեկամներ, հավելենք, որ Սերգեյ Լավրովը, ինչպես գրում են ռուսական Telegram-ի մի շարք ալիքներ, արձագանքելով Ուսպենսկայի հայտարարությանը, նշել է, որ ինքը չի պատրաստվում մեկնաբանել արտիստների հայտարություններին եւ կոչերին ու գնահատում է անհանգստությունը, սակայն խորհուրդ է տվել չզբաղվել արտիստերին քաղաքականությամբ, թերևս այս կերպով ուղեկիորեն խուսափելով ուղիղ պատասխան տալուց։ Եվ իսկապես, բարեկամներ, արդեն որիորդ անգամ է Ռուսաստանը իր խաղապահների միջնորդությամբ գրեթե ոչ մի իրադրություն չի կարողանում պահպանել, եւ սա հակառուսական քարոզ չէ, առավել եւս հակառուսականություն չէ։ Խոսքը չի վերաբերվում առհասարակ ռուս ժողովրդին, բայց այն, ինչ այսօր կատարվում է Արցախում ռուս պաշտոնյաների եւ ռուսական քաղաքական ծրագրի հետևանքներով առաջացած խնդիրները անտեսելուն, բնականաբար դա անկարելի է։ Ադրբեջանը արդեն որիորդ անգամ է ցույց է տալիս, որ իրեն ոչ մի ռուս խաղապահ չի կարող ոչնչում զսպել, եւ եթե ինքը ցանկանում է սադրել, ապա հեշտությամբ կսադրի եւ ոչ ոք չի կարողանա փակել նրա ճանապարհը։ Արդեն որիորդ անգամ է Ռուսաստանի Դաշնությունը անում է հայտարարություններ, որոնք առաջին հերթին տպավորություն է ստեղծում, թե իրեն կապ չունեն եւ որ իրենք էլ հանկարծակի ու անակնկալի են եկել, բայց հնարավոր չէ նման կարգի անհետեցություններին հավատալը, քանզի ռուս խաղապահները այնտեղ առաջինն են ականատես լինում բոլոր գործողություններին։ Ադրբեջանը հերթական անգամ ապացուցում է, որ ինքը չի ուզում խաղաղություն, որ ինքը չի պատրաստվում Հայաստանի հետ խոսել խաղ լեզվով եւ ցանկանում է ուժի կիրառում։ Հետևաբար այս պահին առավել կարևոր է չտրվել սադրանքներին, լինել զգոն եւ հիշել մեկ բան, որ հույսը դնել ինչ որ երկրների օգնության վրա, դա կլինի Ռուսաստան, ԱՄՆ թե Եվրոպա, պարզապես ճիշտ չէ։ Իհարկե դաշնակիցներ կան, որոնք օգնել են եւ կօգնեն, սակայն պետք է հիշենք, որ մեր միակ դաշնակիցը հենց մենք ենք եւ մեր զինվորներն ու մեր ժողովուրդը, եւ Ադրբեջանի վերջը պետք է հասկանա, որ իրեն ամեն բան թույլ տրված չէ եւ վաղ թե ուշ գալու է պատասխան տալու ժամանակը։